Փրփրաբաշ սառնորակ գետակներ, ալպիական թավիշ մարգագետիններ, լեռնային մաքուր օդ։ Այսպիսի պայմաններում են պահվում Տիգրան մեծ կատնամթերքի արտադրության անարատ կատնապահովող կենդանիները։ Սահմանափակ, սակայն բացառիկ որակով էկոլոգիապես մաքուր կատնամթերք է արտադրում այս ֆիրմը։ Թերևս հենց սրանով է պայմանավորված Տիգրան մեծի մեր շուկայում ձեռք բերած բարձր վարկանիշը։ Էկո մթերք, որակի բարձունք։ Զոհրաբյանի Տիգրան մեծ արքայավայել կատնամթերք։ Սևանի ապար մեր
ես հեքիաթների ծովն եմ Ախ այնպես անուշ այնպես գեղեցիկ օրեր Սևանի ափը մեզ հեքիաթների ծովն եմ Սևանի ջրերի ես ափին նստած ժպտում էի արևի Ախ այնպես անուշ այնպես գեղեցիկ օրեր Կապույտը Սևանը երազների ծովերը Վախերում եմ ես քո հավեր սիրոցի մասեր Կյանքս էլ կանցնի ու ինձ կթվա մի պար Սաղի գնել, սաղի գնել,
ξηρό καρότι. Αν μωράς σαγί. Բարի երեկո, մեր ժողովրդի համար այդքան թանկ անունը կրող Երևան հեռուստաընկերության եթերում սիրված երգեր հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Բարեկամներ, դուք գիտեք, որ մեր հաղորդումների ընթացքում հնչում են սիրված երգեր, հանդես են գալիս սիրված կատարողներ, սակայն մեր անդրանիկ թողարկման ժամանակ մենք ձեզ խոստացել ենք, որ ներկայացնելու ենք նաև սիրված երգերի հեղինակների։ Այսօր առիթն է ձեզ ներկայացնելու բազմաթիվ սիրված երգերի հեղինակ, ակնառու հայ երգահան, հայ կնոջ, հայ տատի, հայ մոր հավաքական կերպար, համընդհանուր սեր ու հարգանք վայելող մի կնոջ, իգին Հասմիկ Մանասերյանին։ Հարգելի տիգին Մանասերյան, ես շատ ուրախ եմ, որ այսօր մեր հաղորդման հյուրն եք, որովհետև ուզում եմ խոստովանել, որ ձեր երգերի մեծ սիրահարն եմ, որովհետև այդ երգերը ավետում են բարոյականություն, անմոռաց սեր, ջերմություն, հավատարմություն։ Եվ համոզված եմ, որ աշխարհում չկա մի հայ, որը լսած չլինի կամ չիմանա ձեր երգերը, հատկապես ծաղիկներ երգը, որը համընդհանուր, ուրեմն, տարածում ունի։ Այո, ծաղիկներ, անթարամ ծաղիկներ, թույլ տվեք ի նշան մեծ սիրո և հարգանքի ձեզ նվիրել այս գեղեցիկ ծաղիկները և ձեզ ցանկանալ ամենայն բարիք, անձնական երջանկություն և որ միշտ լինեք մեր կողքին։ Ես ուզում եմ ձեզ խնդրել, որ մի քանի խոսքով պատմեք ձեր մասին, ինչպես եղավ, որ սկսեցիք ստեղծել ձեր սքանչելի երգերը։ Ես սովորել եմ Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետում, այնուհետև աշխատել եմ դպրոցում որպես մանկավար, համար 24-րդ դպրոցում, շատ եմ սիրել երեխաներին, նրանց հետ աշխատել, նրանց համար էլ եմ գրել շատ երգեր, մանկական երգեր, որ երգում են մինչև այսօր դպրոցում։ Իսկ ստեղծագործել սկսել եմ 20 տարեկան հասակից, սկզբից բանաստեղծություններ էի գրում, իսկ հետո զգացի, որ նրանց մեջ մեծ շունչ կա, կյանք կա, որոշեցի երգի վերածել, երաժշտության վերածել, և ստացվեց, առաջի երգը, որ գրել եմ, դա ծաղիկներն է, խոսքն ու երաժշտություն համարյա միասին են ստեղծվել։ Իդեպ ուզում եմ ձեզ ընդմիջել ներողություն, այդ երգը, երբ առաջի անգամ լսեց մեր մեծ երգահան Առնո Բաբաջանյանը, նա շատ էր հավանել և կարծեմ ձեր անունը կնքել էր ծաղիկների աղջիկ։ Այո, այնուհետև սկսեցի գրել նոր երգեր, ամեն երգ գրելուց հետո ինձ թվում էր, թե ես չեմ կարող ուրիշ երգ գրել, այլևս վիճակի չեմ լինի նոր երգ գրելու, բայց ստացվում էր նորից նոր երգեր էի գրում։ Եվ այսպես սկսեցի ստեղծագործել, մինչև այսօր ստեղծագործում եմ և աշխատում եմ ինչքան կարելի էլ ավելի լավ երգեր ստեղծագործել։ Այսօր ուրեմն այդ առիթը կունենանք մենք ներկայացնելու մեր ժողովրդին, որովհետև ժողովրդի մեջ տարածվել է, որ դուք այլևս չեք ստեղծագործում և այսպես ասած բավարարվել եք հին երգերով, բայց այսօր ուզում եմ հենց սկզբից հայտարել, որ լինելու են մեր հաղորդման ընթացքում լինելու են երգի պրեմիերաներ։ Այո։ Եվ բոլորին խնդրում եմ հեռուստաէկրանների մոտից չհեռանան։ Նոր երգեր ես շատ ունեմ, որ երևի քիչ-քիչ կերգվի։ Ես ուզում եմ խնդրել, որ մի քանի խոսքով էլ պատմեք ձեր ընտանիքի մասին, որովհետև համոզված եմ, որ դա էլ է բոլորին հետաքրքիր։ Ես ունեմ շատ լավ ընտանիք, մի տղա, մի աղջիկ, երկուսն էլ ամուսնացած են, ունեմ թոռնիկներ, շատ լավ թոռնիկներ։ Աղջիկս նոր ինձ նման ստեղծագործում է, սկսել է ստեղծագործել, թե ինչքանով հաջողություն կստանա, հետո դա ապագան ցույց կտա, այդքանը։ Իսկ թորնիկները երաժշտական առումով քաշել են ձեզ։ Թորնիկները դեռ փոքր են, առայժմ չի զգացում նրանց երաժշտական ընդունակությունները կամ ստեղծագործելու շնորհքը,
բայց հետագայում գուցե տատիկին նայելով ինչ-որ մի բանի հասնեն։ Շատ շնորհակալություն տիկին ասմիկ։ Ուրեմն, երբ իմ ընկերները երկիջ երկչույները իմացան, որ այսօր դուք եք լինելու մեր հաղորդաշարի հյուրը, ուրեմն շատերն են խնդրում, որ անպայման մասնակցեն և իրենց երկով ողջունեն ձեզ, սակայն ժամանակի ստեղության պատճառով, այսպես ասեմ, մենք անգարանք նրանցից միայն երկուսի վրա, երկու լավ երգչուհիներ են այսօր մասնակցելու ձեր երգերի, նույնպես մեծ երգրպագուներն ու ջերմ սիրահարները։ Նրանցից առաջինը ես ուզում եմ այժմ հրավիրել մեր տաղավար Արևիկ Սողոմոնյանին, որը կատարի այն գիշեր դու խոստացար երգը։ Սերյան շատերին է հետաքրում, թե արդյոք կա ձեր երկերի ժողովածու։ Ունեմ երկու ժողովածու, երկու փոքրիկ գրքույկներ են։ Առաջինը լույս է տեսել 70-ական թվականներին, մոտ 12-ով 5 երկերն են իհարկե այնտեղ ազատեղված, իսկ դրանից հետո նորից ծաղիկներ վերնագրով, որը վերջի տարիների նոր երկերն են և 5 երկերը միասին են։ Այսօր ես բերել եմ այդ երգերի երգարանից, որպեսզի նվիրեմ մեր նվագախմբի տղաներին։ Շատ շնորհակալություն։ Ցանկացողները կարող են այս գրքույկները, այս երգարանները ծաղիկներ անվանումով ձեռք բերել Աբովյան փողոցի վրա գտնվող գրախանութից,
այդ գրախանութը գտնվում է Փարիզյան Սուրճ խանութի կողքին։ Իսկ մեր հաղորդումը շարունակվում է այժմ Արևիկ Սողոմոնյանի կատարմամբ, կանչի եւս մեկ երգ Հասմիկ Մանասերյանի երգերից, այն կոչվում է մի գնա սիրելիս։ Արգելի Արևիկ, դու հրաշալի կատարեցիր այդ երգերը և քո երգածանքում մեզ տեղ են կազմում Հասմիկ Մանասենյանի երգերը և գիտեմ, որ քո սրտի խոսք ունես ասելու մեր սիրելի երգահանին, խնդրեմ։ Իմ շատ սիրելի և հարգելի Հասմիկ Մանասերյան, ես ավելի հակիրճ չկասեմ, ինձ համար հպարտություն է և պատիվ է երգել ձեր երգերը, ներկայացնել ձեր երգերը։ Բազմիցս հաղորդումներ են եղել, ես այնտեղ հարցազրույցի եմ եղել և միշտ հարց են տվել, ում հետ կուզենայիք համագործակցել, ում երգերն են ձեզ հոգի հարազատ։ Ես միշտ շեշտել եմ ձեր անունը, Հասմիկ Մանասերյան, իմ շատ սիրելի, շատ հարազատ, հոգի հարազատ երգեր են։ Ուղղակի ես շնորհակալ եմ, որ դուք կաք, ձեզ ցանկանում եմ ստեղծագործական նոր աշխատանքներ, վերելքներ, շատ-շատ առողջություն և հարատևություն։ Իդեպ այսօր մեզ են միացել երկու լավ երաժիշներ, ստեղնահար Ազատ Մխիթարյանը և սաքսոֆոնահար Արմեն Բորչյանը։ Արևիկ, իսկ այժմ որ երգը կկատարես։ Այժմ կկատարեմ «Էլ քեզ չեմ սիրում» երգը, որը որ շատ սիրում եմ այդ երգը։ Շնորհակալ եմ։
Մասմիկ մեր հաղորդաշարի գլխավոր հովանավոր Զորաբյանի Տիգրան մեծ ընկերության նախագահ Զորաբ Զորաբյանը ընտանյոք հանդերձ ասեմ որ ձեր երկերի մեծ երկրպագուն է մեծ սիրահարն է եւ ինձ խնդրել են ձեզ նվիրել այս գեղեցիկ ծաղիկները ի նշան հարգանքի ի նշան մեծ սիրո Կացնամթերք Տիգրան մեծ Զորաբյանի Տիգրան մեծ արքայավայել կատնամթերք Դիգին հասմիկ ես արդեն ասացի որ ժողովրդի մեջ տարածվել է մի կարծիք որ դուք այլևս չեք ստեղծագործում այսինքն այնինչ այն երկերը ինչ կան դրանք են միայն ես մի անգամից ասեմ որ դա այդպես չէ եւ այսօր մեր հաղորդման ընթացքում հնչելու է 3 նոր երկ լինելու է 3 նոր երկի պրեմիերա որոնցից մեկը ձեր թույլատվությամբ ես հիմա կկատարեմ մեծ սիրով այն կոչվում է Վանեցի հայրիկ իդեպ ասեմ որ Տիկին Հասմիկը ավելի ճիշտ Տիկին Հասմիկի նախնիները Վանեցիներ են այո իսկ այս երկի ուրեմն երկը ինձ կոգնի կատարել մեր հարգելի ջութակահարը Արշավիր Գրիգորյանը, որի ուրեմն տեսահոլովակը դոգավալսը ինձ թվում է բոլորին արդեն հայտնի է, բոլոր հեռուստանքի